Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախկին նախարար Հանրային ռադիոյի նախկին տնօրեն Արմեն Ամիրյանը ներկայումս Երևանում է։ 2018 թվականից հետո նա ընտանիքի հետ տեղափոխվել էր Միացյալ Նահանգներ։ Չնայած տեղափոխությունը վստահեցնում է, որ չէր արտակախտել, ըստ նրա պարզապես ավելի շատ դրսում էր դինում։ Արմեն Ամիրյանի խոսքով ներկայումս ավելի շատ Հայաստանում է։ Այդ շրջանի դժվարությունների մասին Արմեն Ամիրյանը խոսել է Bravo.am-ի հետ։ Իրականում երբեք էլ չեմ գնացել, պարզապես ավելի շատ դրսում էի լինում։ Ստեղծվել էր մի մտնորդ, որին չէր բավարարում ստեղծագործելու աշխատելու համար, ինչը փորձում էի արտերկրում իրականացնել։ Հիմա ավելի շատ եմ այստեղ։ Պարզապես այդ ժամանակ ուզում էի ստեղծված մտնորդից հեռու գնալ։ Պարզապես կա որոշակի վիրավորանք հենց իմ ընկերներից, որոնք չհասկացան պահի կարևորությունն ու չկանգնեցին իմ կողքին։ Կանգնեցին դեմ դիմաց առանց մտածելու ու հասկանալու, որ ես միայն իրենց լավն եմ կամենում, ժողովրդի հետը միշտ ու լինելու եմ։ Կային մարդիկ, որոնց ես միշտ ընդունում եմ որպես բարեկամ և հարազատ մարդիկ, եղբայր ու հասկացա, շատերն օգտվում են իմ այդ վերաբերմունքից։ Վերատեսության եմ ենթարկել շրջապատս, իհարկե չեմ զղջացել, որ այդպես եմ եղել։ Մաքրել եմ իմ շրջապատն ու այսօր կողքից մնացել են մաքուր, բյուրեղյա ընկերներ, ասել է Արմեն Ամիրյանը։ Ուշագրավն այն է, որ տվյալ զրույցի ընթացքում Արմեն Ամիրյանը խոստովանել է, որ երգչուհի Նարինե Դովլաթյանը իր հարսն է։ Հարսիկս երգչուհի Նարինե Դովլաթյանն է, իր կարիերան էլ սկսվել է իմ հեռուստաընկերությունում, Արմենակով։ Նրանք Հայկի հետ վարում էին տոնական հաղորդումներ և հիմա, երբ նայում ենք նկարները, 12-13 տարեկանում ընկերներ են եղել։ Հավելենք, որ Նարինեն բավականին փակ է պահում իր անձնական կյանքը, նրա էջում հնարավոր չէ գտնել Հայկի հետ համատեղ լուսանկարներ կամ անձնականի վերաբերող տեղեկություններ։ Միակ բանը, որ հուշում է, որ ինքը և Հայկը կապող բան ունեն, թերևս այն փաստն է, որ նրանք միմյանց հետևում են Instagram-յան հարթակում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Thank you.